Ազատ ժողովից երկու օր առաջ դատախազությունը քրեական գործ է հարուցել Հայ առաքելական եկեղեցու հովվապետի նկատմամբ և արգելել Գարեգին II-ին լքել երկիրը։ Դատախազությունը քրեական հետապնդում է հարուցել Ամենայն Հայոց Կաթողիկոսի նկատմամբ և քննիչն էլ փորձել է հարցաքննել Վեհափառ Հայրապետին։ Փաստաբան Արա Զոհրաբյանը մանրամասնում է, որ կաթողիկոսը մեղադրվում է դատական ակտի կատարմանը խոչընդոտելու համար, մի գործով, որով շաբաթներ առաջ մեղադրվեցին եկեղեցու վեց բարձրաստիճան հոգևորականներ, այդպիսով անհնար դարձնելով նաև նրանց մասնակցությունը Ավստրիայի ժողովին։ Սա ուղիղ միջամտություն է եկեղեցու ներքին գործերին։ Դուք լավ գիտեք, որ Ավստրիայում փետրվարի 16-ից 19 տեղի է ունենալու եպիսկոպոսաց ժողով, և այս գործողությամբ, ինչպես նաև Վեհափառ Հայրապետի ելքի արգելք Եթե ձայնը լսվում է, կխնդրեմ, արձագանքեք, ձայն կա, թե չէ։ Այս գործը վերաբերում է վարչապետի հակակաթողիկոսական արշավին միացած 10 եպիսկոպոսներից Գևորգ Սրբազանին։ Կաթողիկոսը պաշտոնանկ էր արել նրան, իսկ դատարանը պարտավորեցրել էր վերականգնել հոգևորականին իր պաշտոնին։ Մայր Աթոռը, սակայն, չվերականգնեց ու կարգալույծ արեց նրան, հայտարարելով, որ այս հարցերը դատարանի տիրույթում չեն։ Սա միջամտություն է եկեղեցու ինքնավարությանը։ Քննչականը սա համարեց դատական ակտի խոչընդոտում ու փաստորեն գործը հասավ Ամենայն Հայոց Կաթողիկոսին։ Դատախազությունից այս պահին հրաժարվում են որևէ տեղեկություն հաղորդել։ Մայր Աթոռն էլ դեռ հայտարարություն չի արել, այս պահին անորոշ է մնում Ավստրիայի ժողովի ճակատագիրը։ Հակազդեցություն է լինելու և շատ կոշտ հակազդեցություն է լինելու։ Որ քայլեր լինելու են, երեկ բաց տեքստով հասկացնում է վարչապետ Փաշինյանը, որ արդեն 8 ամիս է փորձում է գահընկեց անել վեհափառին։ Դավադիր պլանում ներգրավելը արդեն լրջորեն խաթարում է Հայաստանի պետական անվտանգությունը և Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում դիտորդի նման հետևել։ Կուսակրոնության ուխտը, եկեղեցու կանոնադրությունը խախտելուց, օտար երկրներին ծառայելուց, ծայրահեղականության մեջ մեղադրելուց հետո Փաշինյանը երեկ արդեն մի նոր թեզ հնչեցրեց եկեղեցու դեմ, ընդ որում, ինչպես նախորդ դեպքերում, այս անգամ էլ ոչ մի կոնկրետ ապացույց չբերելով, վկայակոչեց հատուկ ծառայություններին։ Այս պատմությունը կաթողիկոսությունը Հայաստանից դուրս տանելն է, և ես դա թույլ չեմ տալու։ Ուրեմն, ժողովուրդ ջան, այսօր քրեական գործ է հարուցվել Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ի նկատմամբ, և քրեական գործը ասվեց ռեպորտաժում ինչի մասին է, այն մասին է, որ դատարանը որոշել է, դատարանը որոշ, որ դատարանը որոշի, որ կաթողիկոսը պետք է մեկին կնքի։ Ուն կաթողիկոսն է ասի, իմ հավատքի մեջ չի, մեր դոգմայի մեջ չի մտնում հայ առաքելական սուրբ եկեղեցու։ Հետո ասեն, դե քանի որ դատարանի որոշումը չես կատարում, դրա համար քո նկատմամբ քրեական գործ է հարուցում։ Պարզ է, քրեական գործը հարուցվել է մի բանի համար նաև, որ ելքը փակվի կաթողիկոսի, որ Հայաստանից չկարողանա դուրս գալ և Հայաստանից դուրս չկարողանան կազմակերպել ժողովը, որին չի կարող միջամտել գործող իշխանությունները։ Եվ դրա համար նախ վարչապետը Ջեյդի Վենսի այցից հետո հարցազրույց տվեց, ԱՄՆ փոխնախագահի այցից հետո հարցազրույց տվեց և ասաց, որ տեսեք, աշխարհում, օրինակ, ասաց, կարող է կոռեկտ չի, էլի, ես մի քիչ ոչ կոռեկտ բան համեմատություն եմ անում, ասեց, չասես կներեք ոչ կոռեկտ, ասեց, ոչ, կարող ոչ կոռեկտ հնչի, բայց ասեց, կա չէ աշխարհում ծայրահեղ իսլամիզմ, իսլամ, դա ֆունդամենտալիզմն է, էլի, իսլամական։ Դե ասում է, հա, Հայաստանում էլ ոնց որ էս է, ասում է, մտել են քաղաքականություն, բան, այսինքն հայ առաքելական սուրբ եկեղեցուն համեմատեց ծայրահեղական իսլամիզմի հետ։ Այդ հայտարարությունից հետո բրիֆինգի ժամանակ երեկ երեկոյան նոր բան ասեց։ Միշտ հիշեք, միշտ ինչ որ թեզ է դրվում շրջանառության մեջ, որը բնականաբար միշտ, ուշադիր եղեք, միշտ իրականության հետ կապ չի ունենում, բացարձակապես իրականությանը չի, որևէ աղերս չի ունենում, թեզ դրվեց, որ փորձ են անում կաթողիկոսությունը տանել Հայաստանից, և քանի որ ժողովրդի համար ավելի տենց ինչ-որ զգացական բան լինի, Էջմիածնի գանձերին ուզում են տիրանան։ Այնտեղ вообще մարդիկ ասեն, ոնց Էջմիածնի գանձ, Էջմիածնի գանձերին են ուզում տիրանան, բան, դե ինքը գիտի, ինքը գիտի, ինքը դրա մասնագետն է, գիտի։ Հա ինքը, նայեք։ Ինքը գիտի։ Թույլ չեմ տալու։ Թույլ չի տալու։ Եթե դրա համար պետք կլինի լրացուցիչ միջոցներ ձեռնարկվել, կձեռնարկվեն լրացուցիչ։ Մարդը ասում է, պարզ, պարզ։ Ասում է, թույլ չեմ տալու, լրացուցիչ միջոցներ եմ ձեռնարկելու, ամեն ինչ անելու եմ, սաղ անելու եմ, ասում է։ Այդ որ ասեմ, ինքը գիտի, պրոբլեմը գիտեք ինչի մեջ է։ Ինքը գիտի, ես էլ գիտեմ, որ ինքը գիտի ինչ է անում։ Ես մի ամիս առաջ ասում եմ, ինքը ինչ է անելու, բոլորը նայում են, ասում են, ախր սահմաններ կան, որ այդ սահմանները ոնց կարող անցնեն։ Կարմիր գծեր կան, չէ՞ որ բան տենց ինչ որ տպավորություն ունեմ, որ նաև մեր հոգևորականության մեջ, առաջնորդների մոտ հոգևոր բան կա, օպտիմիզմ կա, որ դե լավ, սահմաններ կան, նա չի հատի այդ սահմանները։ Դե լավ, ամեն դեպքում, այսինքն դες տպավորություն կա, որ դες մտածում եմ, որ դե ինքը բարի մարդ է, լավ մարդ է, չի անի էլի, դե միայն ինչ-որ բան էլ անում է, բայց որ մինչև վերջ չի դնի ու այդ եսի մինչեր անի, սենց։ Ու ասենք դաս չի եղել այն, որ օրինակ Սամվել Կարապետյանը, Forbes-ով հայ միլիարդատերը, այդ մակարդակում միակը, գալիս է Հայաստան իր անձնական առիթով եւ հետո, ասենք, ի պաշտպանություն եկեղեցու կարճ հայտարարություն անում, ասենք 30 վայրկյանանոց, այդ մարդը մինչև այսօր կալանավորված է։ Մինչև այսօր կալանավորված է։ Այսինքն ես չեմ հասկանում, էլի, եթե այս մարդը լուրջ չի խոսում, այս մարդը ուր այս մարդը, մի րոպե, եթե այս մարդը, Այդ մարդկանց նպատակը կաթողիկոսությունը Հայաստանից անելն է։ Տեսեք, կաթողիկոսությունը Հայաստանից անել։ Գանձերի հետ միասին։ Մենք դա թույլ չենք տալու։ Գանձերը, Մայր Աթոռը դեռ պաշտոնապես չի արձագանքել Փաշինյանի Գանձերի պաշտպանն է ինքը, գանձերն ա ուզում պաշտպանել։ Այսինքն, եթե տպավորություն կա, մտածում եք, որ այս մարդը անլուրջ մարդ է, ժողովուրդ ջան, մեռանք ձեզ ասելով, որ այս մարդը լուրջ մարդ, անլուրջ մարդ չի։ Ինքը պլանավորում է, գցում է, գիտի որ է, ինչն է հայտարարում, մի օր մի քիչ ջղայն է խոսում նյարդային, մի օր սենց հանգիստ, համեստ, իբր սենց շատ հոգնել է աշխատանքից հետո, մի օր մի քիչ խեղճացած է խոսում, մի օր գորգորում է։ Ախր այս մարդը սաղ պլանավորած անում է։ Ես մի ամիս է ասում եմ քրեական գործ են հարուցելու, կաթողիկոսի ելքը փակել են, բոլորը սենց ասում են։ Դա չի, սահմաններ կան, հայոց պատմության մեջ նման բան չի եղել, չգիտեմ, հնարավոր չէ նման բան անել։ Ես ուզում եմ դիմեմ ժողովրդին, սիրելի հայրենակիցներ։ Գիտեք, սա այն հարցը չի, էլի, բանա, ինչ որ մարդիկ կան, սիրում են վեհափառ հայրապետին, ինչ որ մարդիկ կան չեն սիրում։ Ոչ, արջով մեր եկեղեցում ոնց է, վեհափառ հայրապետն էլ է մարդ։ Ասենք, ինչ որ մարդիկ կան չեն սիրում, ինչ որ մարդիկ կան սիրում, ինչ որ մարդիկ կան պաշտպանում են, ինչ որ մարդիկ կան անտարբեր են։ Բայց ես ուզում եմ բոլոր նրանց, ովքեր որ նաև չեն սիրում, անհավատ են, չգիտեմ ինչ են անում, բոլորդ իմացեք, որ մենք ազգովի, որպես հայ ազգ, հայ, որպես պետություն, ամբողջ աշխարհում մենք խայտառակ ենք լինում։ Եվ այստեղ էս այն հարցը չի, որ ով է սիրում, ով չի սիրում, ով է փաշինյանական, ով չի փաշինյանական։ Անգամ նրանք, ով որ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցն են, որ այստեղ խոսում է, իրանք էլ են աշխարհում մեկ խայտառակ լինում, որպես հայ ազգ, որովհետև հայ ազգի եկեղեցու ղեկավարի նկատմամբ շինծու քրեական գործ է հարուցվել, կեղծ, կեղծիք։ Անգամ համեմատություններ չարժե անել, որ օրինակ կպատկերացնեիք, որ Վրաստանում Վրաստանի հոգևոր առաջնորդի Իլյա երկրորդի նկատմամբ քրեական գործ հարուցել։ Կպատկերացնեիք, կամ Ռուսաստանում Ալեքսեյ երկրորդի նկատմամբ, կամ Հռոմի պապը, կամ չեմ Կոնստանդնուպոլիսի պատրիարքի նկատմամբ ես չեմ ուզում այդ դաշտ մտնեմ, որովհետև չի կարա նման բան լինի, որ մի հատ է համեմատեմ։ Սենց բան կարա մենակ ստե լինի։ Իսկ խի կարա մենակ ստե լինի, որովհետև մարդիկ մտածում են սենց։ Ու նկատի ունեմ մեր էլիտան, լավ, ես ձևով ձևակերպեմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ժամանակին մի հատ ուժեղ միտք էր ասել, 2008 թվականի շարժման ժամանակ էր։ Ասեց. «Հաղթում է զուսպը, հաղթում է ինքնավստահը, այլ ոչ թե հախուռնն կամ խելագարը»։ Լևոն Տեր-Պետրոսյան։ Ժողովուրդ ջան, այդ ժամանակներն անցել են։ Նախ այն ժամանակ էլ չհաղթեց զուսպը։ Չեղավ, զուսպը չհաղթեց։ Կամ եթե նայենք, զուսպը այն ժամանակ ով էր, որ զուսպ էր, հաղթեց։ Բացարձակապես ընդդիմությունը չէր, որ զուսպ էր ու հաղթեց։ Նրանք էին զուսպ ու հաղթեցին։ Տենց հանգիստ, տենց իմացան ինչ են անում, արեցին, տարիներ ձգձգվեց այն շարժումը, պտտին, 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 ամեն ինչ մարեց եւ սա անցավ գնաց։ Հետո եկավ 2018 թվին, այդ ամեն ինչը դուրս գցեց, բայց հետ գամ։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, չի հաղթում զուսպը եւ չի հաղթում համբերատարը։ Իմ մոտ տպավորություն կա, որ մեր հոգեվորականների մոտ, տարբեր քաղաքական շրջանակներում մտածում են, որ մենք զուսպ, հանգիստ, այսպես մնանք, այսպես բան անենք, բան մենք կհաղթենք։ Չէ, ժողովուրդ ջան, դուք չեք հաղթելու։ Չեք հաղթելու դուք։ Որովհետեւ հիմա չի հաղթում զուսպը, հիմա հաղթում է անզուսպը, հաղթում է հախուռնը, հաղթում է խելագարը։ Տեսեցի՞ք ով է հաղթում հիմա։ Եվ տենց ա լինելու։ Հիմա չեք հավատում։ Հիմա այս ամիսները կանցնեն, կտենաք, որ էլի ես ճիշտ էի։ Ինչի՞։ Որովհետև դուք չեք լսում, որովհետև բացատրում են, ասում են ինչա պետք անել, ոնց է, դուք չեք լսում։ Ես արդեն 2 ամիս կլինի, 3 ամիս կլինի, 4 ամիս կլինի, որ անդադար բացատրում եմ, թե ինչա պետք անել։ Ու տենց յուրաքանչյուրը մտածում է, որ ինքը տենց, իրանք տենց, իրանք գիտեն ինչ պետք է անեն։ Լուրջ եք ասում, որ դուք գիտեք ինչ պիտի անեք, ես ոնց ալնում, որ ամեն անգամ թարս է դուրս գալիս ամեն ինչ։ Դե գիտեք անեք, բարեք, բարեք, ուր եք, բա չկաք, ինչ եք անում։ թե բա հաղթում է համբերատարը։ Մենք համբերատար, այսինքն մենք կուռ ենք, բան։ Ուրեմն ես ձեզ ասեմ, մինչև ընտրություններ, տենց շատ էքսցեսներ չեն սպասվում եկեղեցու դեմ պայքարի շրջանակներում, ուղղակի թույլ չեն տա ժողովը տեղի ունենալ, թույլ չտվեցին արդեն։ Հիմա կարող փորձեն օնլայն անեն, այնտեղ է մի բան կմիջամտեն, բան, տենց անդադ մի բան կլինի։ Եվ ես ձեզ ասեմ իշխանության մեջ ինչ են խոսում։ Ուզում եմ վեհափառ հայրապետը իմանա սրա մասին։ Ասում են, իրանք պնդում են, ասում են Գարեգին երկրորդը կաթողիկոս չի, չէ՞։ Մենք բոլորս ասում ենք կաթողիկոս է Գարեգին երկրորդը, եւ բոլորը գիտեն, որ ինքն է կաթողիկոս։ Իրանք ասում են, չէ, ինքը չի։ Եվ հետո գիտեք ինչ են ասում։ Ասում են, դե եթե ինքն է, քանի արքեպիսկոպոս է այս պահին դուրս եկել իրա դեմ, իր հրաժարականը պահանջում, որոնց անվանում է Միքայել Սրբազանը տիրադավներ հայտնի։ Այդ տիրադավներից քանիսն են կարգալույծ արվել։ Մեկը։ Բա մնացածները խի չեն կարգալույծ արվել։ Օրինակ Կճոյանը, ամենագլխավորը։ Բա խի չեն արվել։ Եվ իշխանության ներսում խոսում են, ասում են, ախպեր ջան, ինքը չի կաթողիկոսը։ Նիկոլն է կաթողիկոսը։ Որտեղ Նիկոլն է ասում, որ պիտի լինեն տիրադավ, չեն լինում տիրադավ։ Նիկոլն ասում է, չէ, իրանք սրբազան են։ Վերջ։ Վերջ։ Ես չեմ համարում, որ նա կարգալույծ եղած է։ Վերջ։ Դատարանն էլ ասում է, կարգալույծ եղած չի։ Այդ մարդը դատարանի թուղթը վերակալ ասում է, ես սրբազան եմ։ Դրա հիման վրա դե քրեական գործ են հարուցում։ Պետք է բոլորին էլ կարգալույծ արվեր։ Եվ այս պրոբլեմը քաղաքական է, այս պրոբլեմը հավատքի հետ կապ չունի։ Այս պրոբլեմը գանձերի հետ կապ չունի, կաթողիկոսի աթոռը փոխելու հետ կապ չունի։ Այս պրոբլեմը ոչ մի բանի հետ, ինչ որ քննարկման դրանց հետ կապ չունի։ Այս պրոբլեմը քաղաքական պրոբլեմ է։ Ինքը պետք է լուծվի քաղաքական։ Եվ քանի դեռ քաղաքական տեքստեր չեն ասվելու, քանի դեռ քաղաքական տեքստերի փոխարեն պետք է ասվի, որ հաղթում է զուսպը, հաղթում է համբերատարը, բան, մենք հանգիստ կմնանք։ Ախր անհնար է եկեղեցուն հաղթել։ Ես էլ եմ համաձայն, որ եկեղեցուն անհնար է հաղթել։ Բայց այդտեղ եկեղեցուն չեն հաղթում։ Այդտեղ ուրիշ բան է տեղի ունենում։ Եվ եթե սենց շարունակվի, սենց քարշ են տալու այդ ժամանակը, հունիսի 7-ից հետո դժոխք են սարքելու։ Ես չգիտեմ հայ առաքելական եկեղեցուց ինչ կմնա այդքանից հետո, ինչ կկոչվի։ 67856 անգամ բացատրել ենք, թե արտաքին քաղաքական ինչ նշանակություն ունի, ներքաղաքական ինչ նշանակություն ունի։ Դեռ շարունակում են մարդիկ պնդել, որ կարմիր գծեր, դե չէ որ դե ու ամեն գիծ չի որ կհաղթա, կբան կանեն բան։ Հիմա ես դիմեմ, որ անհավատներին եմ դիմում։ Բոլոր այն մարդկանց, ովքեր իրանց հայ են համարում, 102 երկրից դուրս եք գալիս, դուք ձեզ հայ համարելով ասում են ով է ձեր կաթողիկոսը, ասում եք Գարեգին երկրորդը։ Որն է ձեր եկեղեցին, անգամ եթե անհավատ եք, կնքված եք, ասում եք հայ առաքելական սուրբ եկեղեցին, որտեղ դրսեմ դուք տենց եք ներկայանում, դուք ուրիշ ձևի չեք կարող ներկայանաք։ Եվ իմացեք, հիմա դրսեմ բոլորդ խայտառակ եք եղել։ Եվ ընդհանրապես էական չի, դուք ում եք հավանում, ում չեք հավանում, ում եք սիրում, ում չեք սիրում։ Կճոյանի դավանանքի հետևորդ եք, թե ինչի հետևորդ եք։ Բացարձակապես է, դուք հայ ազգով, ամբողջ ազգությամբ խայտառակ եք լինում։ Ամբողջ ազգությամբ։ Սփյուռքից էլ ինչքան ուզում է թող նամակ գրեն։ Չի ազդելու Հայաստանում որևէ ձևով։ Որևէ ձևով չի ազդելու։ Ուզում է միլիարդատերը նամակ գրեն, ուզում է տրիլիոնատեր հայերը չկան, միլիարդատեր են։ Միայն դե թող գրեն, ինչքան ուզում է գրեն։ Էդ էլ երեկվա, երեկ էր նամակը, թե առաջ օր, էդ է դրա մասին։ Այնպես որ, սիրելի ընկերներ, հարգարժան հյուրեր, այդ օպտիմիզմը, այդ որ կարմիր գծեր կան, սահմանը չեն անցնի, չգիտեմ ինչ բան, այս բանը թարգը տվեք։ Ուղղակի թարգը տվեք։ Սա քաղաքական գործընթաց է, քաղաքական լուծումներ է պահանջում։ Քաղաքական լուծումի առաջարկը տրված է։ Տրված է։ Տրված է։ Էլ ոնց ասենք, տրված է։ Չեք ուզում այդ լուծումը, խնդիր չկա։ Սպասեք, տեսեք, հաջորդ իմ կանխատեսումը ոնց է ամիսների ընթացքում տեղի ունենալու։ Թող ոչ ոք չնեղանա։ Պարզ է, որ մենք եւ դատապարտում ենք, եւ պաշտպանել ենք, եւ պաշտպանում ենք, մինչեւ վերջի խազը կանգնած ենք մեր առաքելական Սուրբ Եկեղեցու կողքին։ Երկու շաբաթ առաջ Ստրասբուրգում նաեւ ներկայացրել եմ ամբողջ խնդիրը համազեկուցողներին։ Համազեկուցողներից պահանջել եմ գան Հայաստան, հանդիպեն կաթողիկոսին։ Բայց այս գործը բան է, սա համաեվրոպական աշխատանքով լուծվող գործ չէ, այստեղ է պետք լուծել, այստեղ։ J.D. Վենսին է, որ նամակներ էին գրում մարդիկ, եւ միակ մարդը ես էի, որ նամակ չեմ գրել J.D. Վենսին։ Այդտենց չի լուծում այս գործը։ Այսքանն էի ուզում ասել, խնդրում եմ տարածեք, միացեք դատապարտմանը մեր եկեղեցու դեմ պայքարի քրեական գործերով, եսին վարկաբեկման բաներով, այս խայտառակ պայքարը, որ մղվում է իշխանությունների կողմից, դատապարտեք յուրաքանչյուրդ այնպես, ինչպես կարող եք, ոնց կարող եք դատապարտեք, որովհետև այն ուղղակի ծայրահեղ խայտառակություն է, եւ մնալու է պատմության մեջ։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։